Որքան է տևում վիրաբույժի կենտրոնացումը ամենաբարդ պահին։ Ես կարծում եմ, որ փորձառու վիրաբույժի եւ նրա համար, ով ծնվել է վիրաբույժ աշխատելու համար, կենտրոնացման համար շատ ժամանակ պետք չի։ Ինչ հարց է ձեզ ամենաշատը տալիս հիվանդը վիրահատությունից առաջ։ Զարմանալի է, բայց մեր ժողովուրդը ամենաշատը սիրում է հետեւյալ հարցը. ինչքան կտևի վիրահատությունը։ Եղել է, որ մեկ որոշում փոխի ամբողջ վիրահատության ընթացքը։ Այդ որոշումը կախված է լինում, երբ որ դու արդեն մտնում ես որովայնի խոռոչ, տեղում արդեն բաց աչքով պատկերացնում ես, թե ինչ պիտի կատարես այդ հիվանդի հետ։ Որ պահին եք հասկանում, որ վիրահատությունն անցավ իդեալական։ Երբ որ դու անձամբ գոհ ես մնում քո կատարած վիրահատությունից։ Իմ համար ամենակարևորը, որ ես հոգով, սրտով գոհ լինեմ իմ կատարած վիրահատությունից։ Ինչ միֆ եք ուզում հերքել վիրաբուժության մասին։ Որ վիրաբույժները անհոգի, անսիրտ մարդիկ են ու իրանց համար մեկա, թե ինչ է կատարվում հիվանդի հետ։ Չկա այդպիսի բան, յուրաքանչյուր վիրաբույժ իր ուժերի ներածի չափով ամեն ինչ անում է, որ հիվանդը ողջ առողջ, լավ ու գոհ ու շնորհակալ գնա հասնի իր հարազատներին ու իր ընտանիքին։ Ինչպես եք հաղթահարում սթրեսը մինչև վիրահատությունը։ Սթրես որպես այդպիսին ես անկեղծ ասեմ չեմ պատկերացնում, որովհետև եթե սիրում ես քո աշխատանքը, դա արդեն սթրես չի, դու արդեն գիտես ուր ես մտնում ու ինչի մեջ։ Եթե սթրեսով պիտի մտնես վիրահատության, ուրեմն ցանկալի չի մտնել վիրահատության։ Ձեզ համար ամենաանհավանական դեպքը, որ եղել է։ Դեռ երիտասարդ տարիքում մեկին հարվածել են գանգուղեղային տրավմայով, պառկած էր հիվանդանոցում, վերջում պարզվեց, որ ատամնաշարը, իր պրոտեզը կոտրվել է, ինքը կուլ է տվել ու այդ պրոտեզը բնական ճանապարհով եկավ դուրս, եկավ 4 ատամ միաժամանակ։ Ինչն է վիրաբույժին դարձնում իսկապես բարձրակարգ մասնագետ։ Առաջի հերթին բարդ իրադրությունում ճիշտ կողմնորոշվելու ու ճիշտ գործողություններ կատարելու հատկությունը։ Եթե մեկ բան պետք է իմանա յուրաքանչյուր հիվանդ վիրահատությունից առաջ, ո՞րն է դա։ Պետք է իմանա, որ ինքը վստահելի ձեռքերում է, վստահելի բժշկական կենտրոնում է, որտեղ բուժաշխատողները բոլորը ամեն ինչ անելու են, որ ինքը գոհ ու շնորհակալ հեռանա տվյալ բժշկական կենտրոնից եւ տվյալ բժշկի մոտից։